맨날 지금 Բանը 16 միլիոնը քանի տուն ասարկվում բանում վերքաբերը։ Մոտ 50 տուն։ 50 տուն, բացահայտեն։ Գյուղում քանի տուն կա ընդհանրապես, միջև այդ ծրագիրը։ 120 տուն ա։ 120 տուն։ Հաստույն համարա գյուղի տների կեսի չափ տուն ասարկվում։ Բայց մենք 20 տեն դիմաց ունենք արդեն շուտով։ 120 տնից 50 տուն ասարկվում։ Պաստորեն մոտարապես գյուղի 40%-ի չափով տուն ասարկվում։ Կատա։ Ասում եմ, պաստորեն գյուղի տների 40%-ի չափով գյուղում տուն ասարկվում։ Այսինքն բերքաբերը այս պահին 40%-ով ինքը իրան վերարտադրվում է։ Ճանապարհը սարքել ենք 18 թվի ծեսքով։ Գազը քաշում ենք։ Ռոռոկման համակարգը ինչ են կարող։ Ռոռոկման համակարգը կառուցել ենք Պոնտակայան ջրամբարի։ Հիմա ջուր ունի։ Այս պահին գործում է 120 հեկտար ռոռոկի։ Ինչը չեն կարևոր պետք է անեն։ Բարի եղեք։ Հարկաս։ Շատ հետ եկա, շտորագրեք։ Բայց մաման չի ջղայնանա, ասի շորը կեղտոտացնեմ։ Ես մեղավոր չեմ, հա։ Դու ես ասի։ Պարոն Ճաղարյան, պարոն Մարսպետ, ես գում եմ, որ վարչական շրջանի հարգելի ղեկավար։ Ես գում եմ, որ տնամերձերի ծրագրերին դիմադրություն կա եւ լուրջ վերաբերում չկա, բայց ես այս այցի ընթացքում եւս մեկ անգամ համոզվել եմ եւ առաջիկա կփորձեմ ավելի փաստարկված ներկայացնել, որ դա չափազանց լուրջ ծրագիր է։ Մենք այսօր, տեսեք, մենք այսօր էլի եմ ասում, ուրիշ օրինակը չեմ բերում։ Մեր Իջևանի, մեր Բաքի, մեր տնամերձի օրինակն է։ Մենք հազարավոր հեկտար հողեր այդ չեչոտ ծառերի տակ ուղակի սենց կորցրել են, որովհետև երկրին չի տալիս օգուտ։ Մտնենք այնա, մեր ասում եմ, ուրիշ օր վրա չբերեմ օրինակը, ոչ մեկ չնեղանա։ Մեր Իջևանի տան Բաքի, ու ես 10 տարի է այս խնդրի մասին մտածում եմ, նույնիսկ մեր հայաթում չեմ հենց կարում այդ հարցը լուծել, որովհետև էլ եմ ասում, մեր ամեն ծառը իր պատմությունն ունի, բայց մյուս կողմից էլ տենց չի, պետք է այդ ծրագիրը անենք, մրցույթ եղել, հա, որը այդ տնամերձեր ծառերի, ծառայիների, հիմի բերքաբերի համար ինչ կուլտուրա ենք ունենում։ Պարոն վարչապետներ, վարչան պետա մարտահանի մանրամասը կբացի։ Ուրեմն այս պայը դրությամբ բերքաբերից ունենք 45 շահառու, որ ծրագրի մեջ կընդգրված է։ Այսինքն այդ ինչ նշանակում։ Այդ իրանք համաձայն են, իրանք հողը մաքրեն, տնկիները դնեն 100 մետրից սկսած մինչև 1000 մետր։ Ուրեմն պատկալտեսակները արդեն ժողովրդի կողմից ցանկություն որ հայտնել են հոնն ու նուրն է։ Բայց մասնագետեք են նայել, ասել է, հա, այս հողը հոնի ու նուրի։ Ամբողջ գաղափար է, ի՞նչ ժողովուրդ։ Հիմա տեսեք, ես այնօրն էլ մարդկանց այգի ունեն, մեզ հայտնի այգին, ասում եմ, ստեղի շուկա, ի՞նչ ա գնում, ասում են ոչ մի բան։ Իմ մտածածը ի՞նչ ա, որ ենթադրենք հոնը շուկայում ունի որոշակի պահանջակ։ Այն մարդը, որ ուզում ա հոն մթերի, իմանա, որ բերքաբերում տարածություններ կան, որ գա մտնի բանում չինարիում, ոնց ա հիմի առանց միջամտությամբ թուզը ստացվել ա, ֆուրը կանգնած ա, գիտի որ թուզը կա, գալիս ա մարդկանց տեղում փողը տալիս, ապրանքը վերջում դնում։ Մենք կարող ենք արիջ դենք բերքաբերում փորձում մտեցանենք։ Արդեն ստացած է։ Եղբայր, ես դեմ չեմ, ինչ էլ լինի, բայց տրամաբանությունն էլ լինի, լավ, գյուղատնտեսական կոոպերատիվը չեն կարող վերականգնենք, գոնե տենց հարևաններով պայմանավորվենք, ասենք ժողովուրդ, եկեք այս թաղը հոն ենք անի, որ հոն ուզողը գա կանգնի, ավտոն կանգնացնի, մեր փողեր ով ինչքան բերք ունենա, կշերքին դնեն, փողը տան գնա, կամ մի ուրիշն է թողտեն ալոբ ու պահանջարկ կա գյուղում, ասի լավ, ես լոբ գյուղի լոբին ես եմ ապահովում։ Դա շատ ճիշտ մոդել է, որովհետև իրոք ասում եմ, գյուղի այդ որ նոր այրումում խոսում ենք մոդելը, չէ, իրա տնտեսական մոդելը, ապսոս այս հողերը չի ծառայում մեր ժողովուրդ ջան։
հա ծառեր ենք դրել չեչոտ, մեչոտ, ոչ վրա նորմալ բերկա, կամ որն էլ կա, մեկը կարող է իր այգին բանա, լավ է բան անում, բայց իր համար դա եկամուտ չի դառնում, դա բարեկեցություն չի դառնում։ Անեն որ խնդրում եմ, ես ծրագրին շատ լուրջ վերաբերվենք։